Weekend-ը Մելիքադամյան 2 drop 2-ում հոբելյանական է հայկական բարեգործական ընդհանուր միության հայաստանյան կենտրոնատեղիում միջոցառումների տոնական շնորհավորանքներ, սակայն չեն հնչում։ Հանգստյան 8 տոնը օրը գրասենյակում է անցկացնում միայն Վազգեն Յակուբյանը, համահայկական խնդիրները վերջին օրերին շատացել են, անելիքները կրկնապատկվել։ Այսօր ոչ թե միայն պետք է մտածենք մեր ինքնության բահբանումի մասին, մենք պիտի աշխատենք մեր հայրենիքը հզորացման մասին, մեր տարածքները ազատ և անկախ պահպանելու մասին։ 1906-ի ապրիլյան այս օրերին, երբ ազգային գործիչ Պողոս Նուբար Փաշան Կահիրեում հիմնում էր բարեգործական միությունը, համայն հայությունը գրեթե նույն խնդիրներն ուներ, ինչ այսօր, որոնք փորձում է լուծել ՀԲՄ-ը՝ հայապահպանություն սփյուռքի գաղթօջախներում, հայրենիք սփյուռք կապերի ամրապնդում, սիրիա-հայերի աջակցության տարաբնույթ ծրագրեր, կրթական մշակութայինից մինչև ֆինանսատնտեսական։ Հայրենաշեն ու ազգանպաստ հենց այս հատկանիշներն են գծել նաև նախագահ Սերժ Սարգսյանը, հայ բարեգործական ընդհանուր միության նախագահ Պերճ Ցեթրակյանին ուղղված շնորհավորական ուղերձում։ Այս հոբելյանը դիմավորում ենք նոր և ծանր մարտահրավերների դիմակայելով, հայրենիքի շուրջ և սփյուռքում տեղի ունեցող իրադարձությունները բոլորիս առջև նոր հիմնախնդիրներ են դրել։ Վերջին օրերի ադրբեջանական ագրեսիան ապացույցն է այն բանի, որ մենք իրավունք չունենք զգոն չլինել, և որ մեր ժողովրդի անվտանգության դեմ ոտնձգություններին դիմագրավելու միակ ճշմարիտ ուղին մեր համախմբված և միասնական լինելն է։ Այս գործելավոճով է միշտ առաջնորդվել հայկական բարեգործական ընդհանուր միությունը։ Բարեգործական միության հայաստանյան գրասենյակում զանգեր են ստանում աշխարի բոլոր ծայրերից, հարցը միակն է, ինչով կարող են օգնել Արցախին։ ՀԲՄ ներկայացուցիչներն արդեն եղել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, գնահատել կարիքներն ու առանձնացրել առաջնահերթությունները, հայկական երկրորդ հանրապետության ամրապնդման ուղված համահայկական ներդրումն ու աշխատանքները ուղղորդելու համար։ Նախ ուրեմն օգնել վիրավորված, ծանր վիրավորված զինվորներու, օգնել զոհված զինվորներու ընտանիքներուն, երևի ադենը պիտի գա, հուսանք ադենը գուքա, որ մենք վերագառուցենք այն տարածքները, քյուղերը, որոնք գրեթե գործանվեցան։ Մեկ տարի է բարեգործական միության հայաստանյան հասցեն Մելիքադամյան 2-2-ն է, այս մոդեռն ու միևնույն ժամանակ պատմական շենքում հայկական ամենամեծ բարեգործական կառույցը ամփոփում է 1 դար ու 1 տասնամյակ տևած ազգային գործունեությունն ու պլանավորում, առաջիկա հարյուրամյակներին միտված համայն հայության միասնական ծրագրերը։ Անի Հակոբյան, Միքայել Թումանյան, ժամը լրատվական։